Ոնց անեմ, որ իմ տղամարդը, իմ ամուսինը ինձ նվեր տա։ Ոնց իրան հասկացնեմ, ոնց նամյոկ անեմ, ինչ անեմ։ Աղջիկներ ջան, ոչ մի բան էլ մի արեք։ Տղամարդը, եթե ուզում է նվեր անի, ինքը կանի։ Տղամարդը, եթե ցանկություն ունի քեզ ինչ որ բան նվիրելու, ինքը դա կանի։ Իրան պետք չի ասել, մանիպուլյացիա անել, չգիտեմ, նամյոկ անել։ Եթե ուզում եք ասել, ուղիղ ասեք։ Տղամարդը նամյոկներ չի հասկանում, բացարձակապես իրանց ֆունկցիայի մեջ չկա նամյոկ հասկանալը։ Ուզում եք նվեր ստանաք, ուղիղ ասեք իրան, ասեք, գիտես ինչ, ինձ համար շատ կարևոր է, էս, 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 էս տոներին ինձ նվերներ արա։ Վերջ, իրար հետ պայմանավորվեք։ Կանի շատ լավ է, չի անի, ի սեր Աստծո, դու քո համար նվեր արա։ Թանկ եղի դու քո համար։ Չէ՞ որ համ էլ ասում եք, որ ես էլ եմ աշխատում։ Դե որ աշխատում ես, դու քո համար նվեր արա։ Քո վրա աշխատի, որ քո տղամարդը տեսնի, որ թանկ ես ու քեզ նվերներ անի։ Ուղղակի նստեք, խոսեք ու պայմանավորվեք։ Իմ համար կարևոր է 14-ին, մարտի 8-ին, ապրիլի 7-ին, Նոր տարուն, իմ ծնունդին ես նվերներ ստանամ։ Միգուցե տղամարդն էլ կասի, ինձ համար էլ կարևոր է, որ էս, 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 էս կետերը լրացված լինի, որ ես էլ հավեսով քեզ նվեր նվիրեմ։ Հրաշքներս, առհասարակ իմացեք։ Եթե տղամարդը սիրում է, ինքը ամեն ինչ անում է։ Եթե տղամարդը ուզում է քեզ փոխի, աշխատում է քո վրա, նեղում է, ճնշում է, նշանակում է, որ դու իր համար ուղղակի հարմար ֆունկցիոնալ ես, ում հետ ինքը ապրում է, մնացած կետերով ամեն ինչ համընկնում է։ Քեզանից է կախված։ Մի սպասեք, որ տղամարդը պետքա ձեզ համար անի, ձեզ ուրախացնի, երջանկացնի։ Դուք արեք ձեզ, դուք ուրախացրեք ձեզ։ Երբ որ կինը самодостаточный, ինքնաբավ է լինում, բարձր ինքնագնահատական ունի, ինքը շատ թանկ է ինքն իր համար, երբեք չկարծեք, որ տղամարդը չգնահատի դա։ Միանգամից տղամարդը ձեր հայելին է։ Ինքը ձեզ նայում է եւ շատ շուտ հաշվարկում է, թե դուք ինչ հոգեվիճակում եք ու նույն ձև ձեզ վերաբերվում է։ Մեր հայելին են տղամարդիկ, մենք էլ իրանց։ Եկեք իրար սիրուն отражение ցույց տանք, որ սիրուն կյանքով ապրենք։ Նվերն ի՞նչ է։ Նվեր պրազնիկներին չի կարևոր, որ նվեր լինի, հրաշքներս։ Կարևորը, որ ամեն օրը մեզ համար պրազնիկ լինի, որ այդ նվերներից կախված չլինի մեր ուրախությունն ու երջանկությունը, որ ամեն օր մենք պիտանի զգանք, սիրված զգանք, թանկ զգանք, էդ ա նվերը, այդ իրի մեջ չի նվերը։ Այո, երջանկությունն ու հավասարակշռված սիրուն կյանքն ա նվերը։